Այս դրվագում «Տաքսիստը» սերիալի իրադարձությունները ստանում են շատ լարված ընթացք։ Աշոտ Կարապետյանը գալիս է Ռոմելա Սարգսյանի տուն՝ նրան հանդիպելու և իր զգացմունքների մասին խոսելու համար։ Ռոմելան վաղուց է հետաքրքրված Աշոտով և հավատում է, որ նրա նկատմամբ իր զգացմունքները փոխադարձ են, սակայն նա դեռ չգիտի Աշոտի իրական բնավորության մասին։ Աշոտը նախկինում մի քանի աղջիկների է խաբել, նրանց վստահությունը շահելով և հետո հեռանալով։ Ռոմելայի հայրը՝ Կարեն Մանթաշյանը, իմանում է Աշոտի այս գաղտնիքի մասին և հասկանում, որ իր դուստրը կարող է հերթական զոհը դառնալ։ Երբ Աշոտը գալիս է տուն, իրավիճակը հանկարծ սրվում է։ Կարենը հանդիպում է նրան և հասկացնում, որ արդեն ամեն ինչ գիտի։ Զայրացած հայրը չի ցանկանում թույլ տալ, որ Աշոտը շարունակի մոտենալ Ռոմելային։ Վեճի ընթացքում Կարենը հարձակվում է Աշոտի վրա և Աշոտը ծանր վիրավորվելով ընկնում է գետնին։ Ռոմելան սարսափած մոտենում է Աշոտին և փորձում հասկանալ, թե ինչ է կատարվել։ Նրա համար ամեն ինչ շատ արագ է փոխվում։ Մի կողմից նա դեռ զգացմունքներ ունի Աշոտի նկատմամբ, իսկ մյուս կողմից սկսում է կասկածել նրա ազնվությանը։ Այս դեպքից հետո Ռոմելան կանգնում է շատ կարևոր ընտրության առաջ։ Արդյոք Աշոտը իսկապես սիրո՞ւմ է նրան, թե՞ Ռոմելան նույնպես դարձել է նրա հերթական խաբեության զոհը։ Իսկ Կարենը որքանո՞վ հեռուն կգնա իր դստերը։